պատմության դասեր եք տալիս տեղ։ Գնացեք պատմություն ինքներդ սովորեք։ Ուսուցիչների օրով իրար դաս են տալիս ՀՀԿ ու ելքը, նախընտրելի առարկան պատմությունն է դասասկզբին։ Գրքեր կտամ, կկարդակ մի քիչ կրթական ցենզը թող ձեր բարձանա։ Դասատուն նախ անանուն պատմաբան հեղինակի էր մեջբերում, հետո մյուսին անցավ ու արդեն անունը տվեց։ Արտաշես Գեղամյանը ասում է, արաքսը անցնենք, մտնենք Մուշ, Արդան։ Պարոն Գեղամյան, այդ հայ հեղափոխական դաշնակցության ռետորիկանա, այդ դրա հետ ինչ գործ ունեք, դուք խոսեք լենինիզմի, մարքսիզմի մասին։ Արտաշես Գեղամյանի անունը տան տեղում հանգիստ նստի։ Համբերի գործերու, աշխարհագրություն իմացի։ Ներողություն, դուք ռոպես պահեք, ես կան զալա չունեմ, հա։ Կրքերն այդ պահին հանդարտվեցին, արտաքուստ այդպես էր թվում, մինչև նոր պայթյունը բոլորը փորձում էին մտաբերել, ինչ էր ասել Գեղամյանը մեկ օր առաջ, նրա ելույթը հայ-ռուսական միացյալ զորախմբի մասին էր։ Եթե վիճակը շիկանա տարածաշրջանում, ինչ համաձայնագիրը պետք է հրամանատարը դնի առաջ տեսնի, որ համաձայնագրով է, թե չէ, սրբելով կգնա Արաքսի ենապը։ Այս ամբողջ պատմության առիթը միացյալ զորախումն էր, պատճառը պաշտպանության փոխնախարարի վերած մյուս համաձայնագիրը, այն հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցությանն է վերաբերում, հսկողությունը իրականացվելու մատակարարվող զենքի ու դրա նպատակային օգտագործման նկատմամբ։ Մեխանիզմը հասնելու անդեղ, որ այդ Իսկանդերը օգտագործելիս պետք է մի հատ ճշտես նոր, հակ ասեն, թե չեք ասեն։ Մենք դեշնական օգտագործման հավաստագրի շրջանակներում հնարավորություն ենք օգտագործելու այնտեղ, որտեղ ուզում ենք օգտագործել։ Չեք ուզում ունենանք ռազմական նշանակության արտադրանք։ Փաշինյանը խոսեց, ավարտեց, դուրս եկավ ու ազգային ժողովում պայթեց Իսկանդերը։ Ճաշարանի այս անկյունն էր Գեղամյան Փաշինյան ծես կրտուքի վայրը։ Պայթունից հետո Փաշինյանին տեսան միջանցքներում կարմրած ու գզգզված։ Եթե մարդիկ զսպած շապիկի կարիք ունեն, ասեք իմանանք, հա, ասենք եթե մեր վրա հարցակվելու են, մենք էլ համապատասխան տրամադրված գանք դուբինկաներով կամ կաստետներով, չգիտեմ։ Ելքը պնդում է, որ Գեղամյանն է հարցակվել իրենց խմբակցության ղեկավարի վրա բրունցքներով։ Փաշինյանին թունարանում թունց սուրճ էին պատրաստում շեֆի համար։ Նրա սենյակ մեկը մտնում էր, մյուսը դուրս գալիս։ Ինչի՞ իվանը։ Ինչի՞ իվանը ասես, ինչո՞վ ասում։ Նիկոլ Փաշինյանի դեմքը միջադեպից կես ժամ անցել կարմիր է։ Սենյակը պաշարած լրագրողների մոտ դուրս եկավ, կրկնեց այնինչ Facebook-ում է գրել։ Այժմ միջանցքում Ա Գեղամյանը բրունցքով հարցակվեց ինձ, բրունցքներով հարցակվեց ինձ վրա։ Հաջողությամբ պաշտպանվեցի, մի երկու անգամ էլ կոշիկներս փայլեցրի իրենով։ Փաշինյանի խոսելու ընթացքում հանրապետական Մելիքյան էր աննկատ դուրս գալիս ելքի սենյակից, եկել էր բանակցելու։ Ես ուղղակի խոսել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, փորձել պարզելու ինչ է կատարվել։ Հարցակվելիք վրաս գործից եք կդրում եք։ Հետո լրագրողները հարցակվեցին Գեղամյանի վրա։ Օրվա հերոսը հստակ չի ասում, բրունցքներով հարցակվել է Փաշինյանի վրա, թե ոչ։ Եթե Բախում լիներ իմ միջև եւ ձեր հիշատակած մարդու միջև, նա հիվանդանոցում կլիներ։ Առաջարկում եմ բան, հրապարակային սպարենք կազմակերպենք, հա։ Այդ պահին ամբիոնի մոտ միջադեպին Անտեղյակ Աշոտյանն էր, իր կամքից անկախ։ Իմ ճակատի վրա գրված է, որ բոլոր պատե եւ անպատե պահերին ես պետք է քաղաքականն առաջնագծում հայտնվեմ։ Արմեն Աշոտյանին է վիճակված խոսել Կումամոտոյում ստորագրված Մինամատայի կոնվենցիայի մասին, թեման սնդիկն է, օրվա թունավոր միջավայրին համահունչ։ Այնուհանդերձ շրջակա միջավայրում գոնե քաղաքական որոշակի էկոլոգիական խնդիրներ կան, որոնք միասին պետք է լուծենք։ Եվ որ դեմքի մտահոգ արտահայտությամբ խոսում ենք այն մասին, որ Գարո Փայլյանին ծեծի են ենթարկում թուրքական պարլամենտում, ուրեմն պետք է ավելի մտահոգ լինենք այդ առումով չնմանվելու։ Ես առաջարկում եմ իջեցնել քննարկումների ռետորաբանության աստիճանը, գրադուսը իջեցնենք։ Ա սնդիկի հետ կապված էլ հա տենց ոնց որ Սնդիկի գոլորշիացումն ազգային ժողովում կանխել չստացվեց, միջադեպը վկաներ ունի, օրինակ Նապոլեոն Ազիզյանը, ներկա է եղել, ասում են բաժանողներից մեկն էր, բայց պնդում է, որ ոչինչ չի տեսել։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։